Legitimation chores, velutsakan. Amen mi arsini meg patasan. Emotsionere yev ameni shtounenk. Yete megin avanumek megin che da el tounenk. Irakanutyan nayenk shat lurch yev sara datovutyun. Miayn datovutyune yev sara datovutyune talis amen hartsi patasan. Yev gtnenk ais hartsi miak patasan. Այստեղ նաև այլ հարցեր, որոնց վրա ուշադրություն չեք դարձել. Տերերը լրտես. Մասոն թուրք լրտեսը, որը բոլորի տականքահայրն է և երկու կագեբեի Բաքվի ջհուդ լրտեսները. Լրտեսների ծառան. Ինչի համար այսքան մեծ, այսքան արագ, այսքան լեկտիաբար Հայաստանում ամեն ինչ կատարելուց հետո նրանք կառավարությունը հանձնեցին Նիկոլին. Ինչպես գիտենք, տականքը հայրը նա մնաց ընդամենը մեկ շրջան և մեկ տարի, որից հետո կառավարությունը հանձնեց իր ցանկությամբ Արցախից բերած ԿԳԲ-ի լրտեսին, որից հետո 10 տարին ասնելուց հետո նորից մարտի 8-ին դուրս եկավ այս սրիկայի հետ միասին և ճանապարհը հարթեց Սերժ Նարիմանովի, բայց Սերժ Նարիմանովն էլ իր 10 տարին էր նստել։ Մենք գիտենք դա, որ Սերժ Նարիմանովը դա խաղ է խաղում, իր 10 տարուց հետո պետք է ստիպի Լևոնին, ասի, որ ես էլ եմ գնում հանգստի, պետք է գա նոր մարդ։ Եվ գիտեինք, որ այստեղ կազմակերպել են այլ մարդու, բայց սրա վրա ավելի քիչ են կասկացում, իմանալով հանդարտ զորունի 4 երեխա, 4 երեխայի տերը երևի այդպիսի քայլի չգնաց, մտածում էինք, որ մի երեխա կամ նույնիսկ առանց ընտանիքի որևէ մեկին կդնեն, բայց սարսափելին նաև, որ 4 երեխայի տեր սրիկը անցավ այս խաղի ֆինալին։ Եթե դուք թատրոն, կինո, բալետ և այլն դիտարկել եք, ապա սկիզբը սկսեց սա, իսկ ֆինալում հանդես է գալիս Նիկոլ Փաշինյանը։ Ահա, այսպես նրանք կատարում են այս ազգադավ երկիրը քանդել ավիրելը, մոտ 3 միլիոն մարդ ստիպողաբար արտագաղթը, մոտ 1 միլիոն մարդ Հայաստանում գտնվող ծայրաստիճան աղքատ, որը նույնիսկ չի եղել Օսմանյան կայսրության ժամանակ մինչև 15 թվականը, և այսօր նրանք բերել են այս տականքի, որը պետք է խաղա ֆինալը լինելով թուրքաջհուդ լրտեսների ծառան։ Երբ մենք դիտարկում ենք 17 թվականի խորհրդական ընտրությունները, ապա խորհրդարանը անցած այս 4 կուսակցություններից ելքի տոկոսը 8.5% էր, բայց Նիկոլը սրա նրա ավտոտնակների, պադվալների կրիչները բարձանալով, տանիքները միկրոֆոնը ձեռքին ճվալ գոռալով, նա ձայն չէր հավաքում, այստեղ ձայները ընդհանրապես ոչ մի ձայն էլ չի եղել։ Սերժ Նարիմանովը դրեց այն քանակությունը, որը Լևոնը նախորոք մտածել էր։ Դրա համար ազատ դեմոկրատները, Օրոն և այլը չանցան այստեղ։ Եվ ձեզ ինչ է թվում, 8.5%-անոց Նիկոլը, երբ որ նրա այդ հեղափոխությանը չէին էլ մասնակցում Մարուկյանը իր կուսակցությունով և Վազգենի եղբայրը, 8.5%-ը չուներ, եթե մենակ իրեն հաշվենք իրեն կուսակցությունը Նիկոլի, ապա մի 3%-ը հաղթում էին 97%-ին։ Այդպիսի բան աշխարհում չի լինում։ Եթե դուք նկատեցիք, ապա Նիկոլի այս հեղափոխության ժամանակ միայն շմայսը և միայն լվիկը մի քանի
փողոցային անկարգություններ կազմակերպեցին, ու այդպիսով և ոստիկանությունն էլ լուր, և ԱԱԾ-ն էլ լուր, և բոլոր օլիգարխները թալանչիներն էին լուր, Նիկոլո ուսանողներին, երիտասարդներին, դպրոցականներին տվել որովը տարել էր արդեն Հանրապետության հրապարակ, խորովածներ էին անում, քոչարիներ պարում, և ստիպում, որ իբր խորհրդարանը պետք է Նիկոլին դարձնի վարչապետ, և վերջապես միայն ժողովուրդը չհասկացավ, բայց հասկացան և ՀԿ-ն, և Ծառուկյան դաշինքը, և ՀԴ-ն, որոնք բոլորը այդ խաղի մասնակիցներն են, և Նիկոլին դարձրեցին վարչապետ։ Նիկոլի ասաց, ոչ օրինական սահմանադրությունը կեղծ սահմանադրությամբ, կեղծ ընտրական օրենքներով անցած այս 4 կուսակցությունները, որին նույնիսկ ելքը սահմանադրական դատարան դիմում չհանձնեց, որ սա կեղծ ընտրություններ են, ընտրեցին մի անձնավորության, որը ունի թերի բարձրագույն կրթություն, դե ֆակտո թերի բարձրագույն կրթություն, և բոլորը գող մնացին, ժողովուրդը ցնծության մեջ էր, մեր Նիկոլը եկավ, և այս բոլոր տականքները գտնվեցին արդեն հանգստի վիճակում, որ Նիկոլը կխաղա այնպիսի խաղ, որ ժողովուրդը իրեն ձեռք չի տա այլևս։ Նիկոլյան ողորմություն, այս մասին մենք գիտենք, որ Նիկոլին նշանակել են Լևոն Սերժայդ տականքները, որպեսի նաև 7 միլիարդի հարցը Նիկոլը փորձի լուծել։ Նիկոլը իր ֆեյսբուքյան էջում գրում է, Բրյուսել գնացած ժամանակ մի արտասահմանյան անձնավորություն այդտեղի աշխատողներից, պաշտոնյա, Նիկոլին ասում է, որ 10 միլիոնով ավելացրել ենք Հայաստանի օգնությունը, և ասում է, ես բարկացա, որ 10 միլիոնը դա ինչ փող է, որ դրանով ավելացել եք, մեր ցանկացած կաշառակերի, որի գրպաններն էլ թափտան այդ գողավազակներից, 10 միլիոն դոլար միայն նրանց գրպաններից կթափի, իսկ մենք հեղափոխություն ենք արել այդ տականք սիստեմից ազատվել, որպեսի նոր Հայաստան, արդար, լիգիտիմ, նորմալ Հայաստան կառուցենք, դուք մեզ տալիս եք 10 միլիոն դոլար ավել։ Այս կանխատեսումը նույնպես կատարվեց, Նիկոլ Փաշինյանը գնաց ողորմություն խնդրելու, և այստեղ ինքը ոչ լեգիտիմ և ոչ պատրաստ, չենք շեշտում, որքան սխալներ է թույլ տալիս ամեն օր, միայն այստեղի թույլ տված սխալը և Բրյուսելի այդ պաշտոնյայի մեղմ ասած եվրոպական կուլտուրան թույլ չի տվել, որպեսի ասի, այ լակոտ, եթե ցանկացած Հայաստանում գտնվող թալանչի ավազակի գրպանից միայն 10 միլիոն դոլար կհանես, բա մեզնից ինչ օգնություն ես ուզում, ռադդ քաշիր, գնա քո երկիր, և ձեր թալանչիների գրպանները դատարկիր, երկիրդ պահի։ Այսպիսի կոպից սխալներ Նիկոլը թույլ տալով և ժողովրդը չհասկանալով, ժողովրդին Նիկոլը տանում է կործանման։ Նիկոլը շեշտում է նաև, 2 ամսվա մեջ 42 միլիոն դոլար բերեցինք բյուջե, բայց որտեղ է դա բյուջեում գտնվում, բյուջեն ընդհանրապես ծակ է, որ ծակերը փակեցիր, սիրելի Նիկոլ, ինչպես արեցիր դա, կխոսենք այդ մասին այժմ։ Եվ Նիկոլին դրել են այս պաշտոնին նրա համար, որ շարունակի 7 միլիարդի ողորմությունները։ Լևոնը արտաքին պարկը փորձում էր ոչնչացնել ներեին այլ ձևով, դրա համար Լևոնը ասում էր, որ մեզ պետք է 700 հազար մարդ մեզ համար աշխատելու, այդ լրտեսը այս ժողովրդին դուրս էր քշում, ինչպես Օսմանյան թուրքերը իրենց երկրից արտագաղթ էր տեղի ունենում,
որպեսի արտակին պարկերը ջրվեր, իսկ Նիկոլը արդեն լավ կարողանում է սելֆիներ, կապկություններ անել, ողորմություն խնդրել, և դրա համար Նիկոլին դրել են այս արտիստ Իսանին, նրա համար, որպեսի նա իր դերասանությամբ նաև այս 7 միլիարդը կարողանա ջրի, եթե չջրի այսպես թե այնպես, մնալու է ժողովրդի, ինչպես ասում են, վզին, ոչ ոք սրանք հետ չի տալու, այդպես էլ մնալու է ժողովրդի վզին, եւ արտասահմանի հայերին առաջարկություն դա ձեր կորցն է, այստեղ ոչ մի ոչ հեղափոխություն է տեղի ունեցել, ոչ էլ իշխանափոխություն. Ձեր բիզնեսները, եթե փորձում եք Հայաստանում դնեք, դա շատ հին մեր ֆիլմերից մեկում, թե մի քանիսում կարող եք դիտարկել, դա նրա համար է արվում, որպեսզի և արտասահմանի և Հայաստանի հայերը լինեն ինչազուրկ, չունենան գումար, որպեսզի կարողանան օգնել և երկրին, և մեկը մյուսին. Դրա համար այս լկտին դրել են, նաև որպիսի ձեր գումարները մտնեն Հայաստան և նրանք ջրվեն, մսխվեն, ոչնչանան ձեր գումարները, քանի որ ինքը ոչ լեգիտիմ է և ոչ մի հեղափոխություն տեղի չի ունեցել. Հայաստանում գտնվող այդ ջհուդները ինչ ծրագիր են կատարում, որպիսի հայ ժողովուրդը լինի աղքատ, չկարողանա մտածել, չկարողանա ինչ-որ կարողություն և խելք ունենա, ինֆորմացիա ունենա, միայն մտածի օրվա ցամաքացը ինչպես, նույնը արտասահմանի հայերին են նրանք ցանկանում կատարել. Եթե մենք հիշենք Լևոն մինչև Նարիմանով, ոչ մի արտասահմանյան երկրի հետ նորմալ կապ չունեն, որպեսզի հայերը գնան և այնտեղ առանց վիզայի կարողանան մնալ և այլն, և պայմանագիր, որ ձեր երկրի քաղաքացիներն էլ կարող են գալ մեր երկիր, բիզնես դնել, ինչպես մերոնց թույլ տվեք գալ ձեր երկրները. Դա արվել է նրա համար, որպիսի հայը արտասահմանում, թե Հայաստանում միշտ ունենա դժվարություններ և հայը լինի սոված, չկարողանա այսօրվա իր հայրենիքին օգնել. Իսկ դուք այսօր ցանկանում եք Հայաստանում բիզնես դնել, շատ մարդիկ են դրել և շատ մարդիկ կորցնելով միլիոններ, միլիարդներ սուսուպուս հեռացել Հայաստանից. Քննարկենք նաև Նիկոլի տղայի և կնոջ հարցը. Նիկոլի տղան բանակ գնաց. Ինչ էր նաև այս Նիկոլի տղայի բանակ գնալու իմաստը. Դուք սա չհասկացաք, որ սա նույնպես այս ցիրկի մի մասն է կազմում. Ինչպես գիտենք, մի քանի տարի առաջ արդեն Հայաստանի դպրոցները դարձան 12 ամյա. Դպրոցները դառնալով 12 ամյա, ինչ կատարվեց? Այսինքն այս պահին մենք չունենք երիտասարդներ, որոնք գնան բանակ, քանի որ մենք փոխեցինք մեր ուսումնական սիստեմը և պահանջ կա, որպեսի շատ տղաներ գնան բանակ. Եվ դրա համար այս ցիրկը իբր հեղափոխությունը տեղի ունեցավ, և հայերը իբր լինեն արդեն հանգիստ, որ իրենց Նիկոլն է երկրի ղեկին, և իրենց երեխաներին ուղարկեն Հայաստան, որոնք վաղոց արտահանվել են Հայաստանից, ոչ թե արտագաղթել են, այլ արտահանվել են, քանի որ եթե մարդուն չես տալիս հնարավորություն ապրելու նույնիսկ կենդանուն, ապա նրանք տեղափոխում են մեկ այլ տեղ, որտեղ կարողանան ապրել. Այսինքն արտահանվել են, արտաքսվել են հայերը, արտաքսված հայերը, որպեսզի իրենց երեխաներին ուղարկեն Հայաստան բանակ. Բայց եթե մենք դիտարկում ենք այդ 30 տարիների ընթացքում ՀՇ, ՀԿԿ, այդ բոլոր բանդան, որը Հայաստանը կործանել է, ապա այդ բոլորի լակոտներից ոչ մեկը բանակ չի գնացել, մոտարապես 11,000 այդպիսի սրիկաների լակոտներ բանակ չի գնացել. Նիկոլ Փաշինյան ոչ թե ասա կատարվի ստուգումներ, այլ դրանց լակոտներին,
որոն կազինոների ձև բարերից դուրս չեն գալիս, անմիջապես պետք է ուղարկեիր սամման, ոչ թե քո տղայի այս ցիրկը խաղայիր, որպեսի խեղճու կրակ հայերը, որոնք արտաքսվել են Հայաստան, Հայաստանից, նրանք հիմա էլ հետ ուղարկեն իրենց երեխաներին, իսկ բանակաշինության մեջ ինչ ես կատարել, բացի ցիրկը, սելֆիները, պաչիկները, ինչ ես կատարել, որ սամաններն ես ամրացրել, թուրքերը մոտենում են, մոտ օրերս էլ մեկ գյուղ էին ռմբակոծել, պատասխանը տվեցիր, երբ որ գտնում էիր Բրյուսելում, ոչ մի բան չես անում այդ ուղությամբ, և ինչու ես նույնիսկ արտաքսված հայերի, երեխաներին նորից կանչում, որ իրենց պարտքը տան, ում տան իրենց պարտքը, և որ քեզնից սկսած 11,000 անձնավորություն բանակ չի գնացել, թող նրանք գնան բանակ, ինչ ես կանչում, երբ որ մարդը արդեն հեռացել է քո երկրից, նորից կանչում, թե արի հայրենիքի համար ծառայի, քեզ թվում է քո տղան ծառայելու է կամ էտում աշկերն ես փակում։ Հիմա էլ կինը ստեղծում է հիմնադրամ, Նիկոլի կինը ասում է, մենք այդ հայերը չենք, որոնք էին Սերժը, Լևոնը, Ռոբիկը, մենք ուրիշ հայեր ենք, նրանք այդ հիմնադրամի փողերը օգտագործեցին կազինոներում լրբություններ և այլն անելու վրա, մենք դա օգտագործելու ենք սելֆիների պաչիկների վրա, դա ուրիշ փողերը և դա ձեր գործը չէ, դուք միայն ուղարկեք, ուղարկեք ձեր օգնությունները իմ հիմնադրամին և կտեսնեք։ Եվ ընտանյոք հանդերձ Նիկոլ Փաշինյանը դուրս է եկել այս կապկությունները անելու, չհասկանալով, որ հայազգը միայն այն Հայաստանում մնացած արդեն ստրուկ կամ ճորտի կարգավիճակով մարդիկ չեն, կան իրենից և իր տերերից ավելի խելացի մարդիկ, որոնք ավելի պարս տեսնում են և աշխարը և նման դերասանների կեղտոտ խաղը։ Հիմա Նիկոլ Փաշինյանի այլ կապկությունները, ուժային կառույցներ, այդ ոնց եղավ, որ դարձան սիրելի։ Օսիպյանը Երևանում ցանկացած միտինգ, ցույց, հավաքի դեպքում անմիջապես մեքենաներն էր լցնում 5-ից մինչև 100 մարդ ուղարկում բերթերը, պայմանական բաց էին թողնում կամ տուգանքներ դնում մեծ-մեծ, որ մարդիկ չկարողանան մուծեն, այսօր Օսիպյանը դարձել է Հայաստանի ոստիկանապետ և սիրելի մարդ, նույն այս երկու կոռուպցիայի մեջ թափթախված երիտասարդները, սրանք ովքեր են, որ պետք է այսօր հայ ազգի փրկիչը լինեն։ Եթե Նիկոլ Փաշինյանը ազգի կողմից իր ասած ընտրված անձնավորություններ, ապա միայն ոստիկաններ և ԱԱՑ և նման ուժային կառույցներ բացի զինված ուժերը 21,000-ից մինչև 30,000 աշխատող կա այդտեղ, բա Նիկոլին ինչ է պետք այդքան մեծ բանակը, աշխարի ամենամեծ ոստիկան ԱԱՑ և ուժային այլ կառույցներ, եթե ինքը ժողովրդի ընտրվածն է, 21,000 մարդում պահելու համար և բոլորը միասին մոտ 30,000 մարդ, այդքան գույքը, այդքան հագուստը, այդքան մեքենաներն ու այդքան ծախսերը, տարեկան $500 միլիարդ միայն ծախսը կատարվում նրանց վրա։ Նիկոլ Փաշինյանը ինչպես է փրկելու Հայաստանը, երբ որ այսքան մարդ նորից ինքը պահում է, եթե Լևոն, Սերժիկ, Ռոբերտ պահում էին այդքան մարդ, նրանք լրտեսներ էին պահում էին, որպեսի հայ ժողովուրդը իրեն չհասնի։ Բա սիրելի Նիկոլ, դու ինչ ես պահում, ժողովուրդն է քեզ ընտրել, մի 6-8,000 ոստիկանը արդեն լրիվ բավական է, այդքան միլիարդներն էլ թող դա պետական բյուջե, և զինված ուժերը շատացրած, զինված ուժերում թող լինեն պայմանագրային ծառայողներ, ստանան 1,200 դոլար, թող նրանք ծառայեն հենց սամանի առաջին գծում։ Այդ մեր սերմնացաններին ինչ ես տանում և տղայիդ էլ սուտ սելֆիներ անում, որ եկեք, բոլորը բանակ եկեք, արդեն ես եմ։ Ես ինչ խաղեր ես խաղում, սիրելի Նիկոլ Փաշինյան։ Եվ հաջորդը, ԱԱՑ-ն, այս նկարը եթե դիտեք, Նիկոլ Փաշինյանը այս ելույթները YouTube-ում մանգակ Նիկոլի
առաջվայը ուղները, ելույթները սուր ձևով քննադատում էր Սաշիկին, 50-50 Սաշիկին։ Այժմ Նիկոլը Սաշիկի տուն է ուղարկում մոտ 50 ԱԱԾ-ական, մի 20-30 մեքենայով, 30 ժուրնալիստներ են հավաքում, 2 օր առավոտից իրիգուն Սաշիկի վերելակը, մեքենաները, տունը, գողացած նկարները, ամեն ինչ նկարում Սաշիկին տանում են ԱԱՑ-ը և հաջորդ օրը Սաշիկը արձակում է, որովհետև Սաշիկը լրիվ մաքուր իստակ իսան է։ Եվ այս ցիրկը, Նիկոլ Փաշինյան, սա դու ինքդ քեզ համար ես անում, որպեսի, որպես քո ռեժիսոր Պապա Լևոնի այս ֆիլմերը դիտես, թե ժողովրդին ես ցանկանում, թե այս ժողովրդի ընտրյալ խելացիներին ես ցանկանում այս տափագությունները ներկայացնել։ Չէ՞ որ 50 ԱԱՑ-ականը և 30 ժուրնալիստները դրանք ահագին գումար են, որը գնում է հայ ժողովրդի գրպանից։ Դու հայ ժողովրդի գրպանից կողանում ես այդ գումարները և լեգիտիմացնում Սաշիկին։ Եվ իբր 42 միլիոն արդեն պետական բյուջե գումար ես բերել։ Ինչ գումար ես բերել։ Լեգիտիմացրել ես նրանց բիզնեսները և իբր հարկեր չեն մուծել, այդ հարկերը բերել ես և քո փող վարչապետ և այլն տաշի տուշիների մեջ այստեղից այնտեղ են թրչում, այնտեղից այնտեղ։ Ուր են այդ գումարները։ Ինչ է փոխվել այս 2 ամսում ժողովրդի համար։ Ինչ ես փոխել Սելին, Նիկոլ, քո տղային տանում ես բանակ և այլ երիտասարդների։ Բանակաշինության մեջ ինչ է կառուցվել, ինչ ես կառուցել, որքան զենք ես գնել։ Մեկ շաբաթը քեզ բավական էր, որպեսզի բոլորին բերդերը լսնեիր և 2-3 միլիարդի զենք գնեիր։ Այսօր Հայաստանի անվտանգությունը գտնվում է ծայր աստիճան վատ վիճակում։ Ինչ ես արել, թե պապաների թրահանգներն էիր կատարում։ Հասկացեք այս կանը այս ժողովուրդ, որ ոչ մի զենք չի գնվում։ Նորից սելֆիների, պաչիկների վրա է օգտագործում այդ ամենը և լեգիտիմացվում է Սաշիկի նման տականքները։ Հասնենք առաջ, Նիկոլ Փաշինյան, եթե այդքան ազգասեր, դեմոկրատ և ընդդիմություն էր, բայց մարդիկ, ճիշտ է, սա իմ աչքի լույսը չէ Լևոնի շնիկը, բայց խելացի մարդ է, նույնիսկ քեզ խորհրդատու ինչի աստեղից չընտրեցիր։ Դու գիտեիր, որ ազնիվ մարդիկ են, սրանց մեջից ինչի մի քանիսին չընտրեցիր, գոնե նրա համար, որ ազնիվ ծառա են, ծառայեն ազգին։ Դու նայիր քո ցուցակը ում ես դու ընտրել։ Մի քանի երիտասարդներ, որոնք բացի իրենցից, աշխարհից և Հայաստանից ոչինչ չեն հասկանում, դրել ես այդ կառավարական սենյակներում սելֆիներ անելու համար են և հրապուրվել են այդ մեքենաներով ու իրենց կաբինետներով, ուրիշ ինչով եք զբաղվում, ինչ ես կատարում, սիրելի Նիկոլ Փաշինյան։ Կատարենք հաշվարկ։ Կառավարությունում Նիկոլը ունի 12 մարդ, որից մի քանիսը ընկեր բարեկամներ են։ Ազգային ժողովում 9 մարդ, նաև իր աներձակը, դերասան աներձակը ընդգրկվեց այդտեղ։ Ընդդիմությունում դու ոչ ոքի հետ չես ցանկանում կապ պահպանել, որպեսզի քո դիմակը չպատրվի։ Գործարաններ, հանքեր, բիզնես, խանութներ, քո կառավարությունը, այսինքն ելքը ընդհանրապես չունի։ ԱԱՑ-ը ոստիկանություն զինված ուժեր, դա հին Նարիմոնովյան նոմենկլատուրան է, բանկային համակարգը նույնպես նրանցն է։ Էդ ինչպես է լինում, որ 21 հոգով սաղին հաթաթա ես տալիս, ինչպես Սաշիկը տանում 1 օր ԱԱՑ-ում ուտացնում, խմացնում, հաջորդ օրը բաց թողնում, այն էլ կառավարական մեքենայով ուղարկում իրենց տները։ Նիկոլը փորձում է ներկայանալ որպես Կաստրո, բայց Կաստրոն էլ էր ծրագիր։ 21 Նիկոլականը 4-ում հաղթում է 30 տարվա 21,000 ոստիկան և ԱԱՑ-ականին,
42,000 օլիգարխների սիստեմին, որտեղ նրանց ազգ ու տակ բարեկամ, որոնք ամեն մեկ այդ տաշտամանից գումար ունեն նրանց ախրանիկներով մինչև հավաքարարը, և 21 հոգով հաթաթատալով բոլորին ասում է կդնի իր տեղը, և որ մնացածը ՀՀՇ ՀԿԿ-ական այդ նոմենկլատուրան է, և նրանք են կառավարում Նիկոլին, ոչ թե Նիկոլն է կառավարում Հայաստանի Հանրապետությունը. Թալանի այլ ճյուղեր, եկեղեցի, մատենադարան, թանգարաններ, գիտահետազոտական ինստիտուտներ, կոմունիստներից մնաց գյուտեր կային, մնացած գյուտեր, որոնք նույնիսկ մեր հակառակորդներին են վաճառում շատերժանգներով, հայ փոստ և այլ կառույցներ, Սևանի ջուր և ջրային ռեսուրսներ, Մկնիկը իր բանջարանոցները ջրում է, բայց հայ գյուղացին աղքատ ջրի պատճառով այս տարել է մնալու սովան, բայց ամենակարևորը մատենադարան, նրանք գողացել են նաև քո անձնագիրը, Հայասք, արդեն դու պետք է նոր անձնագիր անես, քանի որ քո պատմության մի մասը նրանք գողացել են, այսինքն դու ունես ավելի կծկտուր պատմություն, քան քո իրական պատմությունն է, նաև այստեղ են նրանք կատարել քեզ, ունեզրկել, բարոյազրկել, ամեն ինչ կատարել են քեզ համար, և այս քանի օրը դուրս է գալիս այս տականքը, դուրս է գալիս այս տականքը, և YouTube-ում այս էջում դիտեք, կարծեմ հաշմեք պլյուսից է սա, և ինչ է կատարում, ժուրնալիստի այն հարցին, որ Նիկոլը ինչի չի բռնում բոլորին բերդերը նետի և բյուջեն լցնի այդ թալանված գումարներով, ասում է, հիմա ազգը կսկսի ինձ քարկոծել, բայց հասկացեք, Նիկոլը եթե դա անի, ապա Նիկոլը բոլորը կվերցնի իրեն, Նիկոլը կլինի միապետ ինչպես Կաստրոն և ժողովուրդը լավ չի ապրի, իսկ եթե մենք լֆիկի նմաններին նրան ձեռք չենք տալիս, օրինակի համար լֆիկը ունի 4 խանութ, ամեն մեկը 5 միլիոն դոլարանոց, նրանից միայն 1% հարկ ենք վերցնում, 200,000 դոլար նա հարկ է տալիս, և ժողովրդը ցնծության մեջ է դրանից, ապա լֆիկը կմնա որպես հարուստ մարդ, և լֆիկին այդ դեպքում Նիկոլի կառավարությունը, որոնք ոչինչ չունեն, կստիպի կասի, արդեն ժողովրդին պետք է տաս 300-400 դոլար գումար, ոչ թե 100 դոլար, այդպիսով և ժողովրդին լավ կլինի, և լֆիկին, և մեր պետությանը, և կառավարությանը. Այսպիսի սրիկաներ Հայաստանում շատ են աճեցրել, և ես, և մենք Հայաստանում այլևս ազնիվ մարդ չենք փնտրում, քանի որ բոլորը ծախված, բոլորը ծախվող, բոլորը վախի ազդեցության տակ, և այնքան կեղտոտ խաղեր են խաղում, սա նույնն է, ինչ որ մենք ասացինք, այս լկտին դրել են այստեղ մի քանի կոպեկ տվել ռեխը փակելով, որպեսի արտահայտվի, որ բերեք բոլորի կողացածը մենք օրինականացնենք, և մենք էլ որպես ստրուկ այդ բեսպրեձելի մոտ աշխատենք. Եթե նրանք այդ սրիկաներն են, ինչ է նրանք դառնալու են լավ մարդ, լավ այսպիսի բան վերցնենք. Այս 30 տարիների ընթացքում վերցնենք ցանկացած այդ գող ավազակին, և վերցնենք նրանց երեխաներին, որն է Մանթաշովի նման որևէ մի գործ կատարել, որն է մի գիտահետազոտական ինստիտուտ բացել, բացի կոնյակի, գինու և այլն, և այլն, և խանութներ, մանութներ, նման թեթև մեթև հիմար գործեր, որն է մի գիտահետազոտական ինստիտուտ կառուցել, որն է մի հայ երեխայի գումարների հարցը լուծել, որպեսզի գնա արտասահման ցանկացած հայ երեխա, որոնք խելացեն լավ գումարներ տրամադրելով լինի փայլում գիտնական, և այլն, ոչ ոք, և որն է դա կատարելու, ոչ ոք,
Եթե այսօր նրանք նաև հարկեր են մուծելու, ավելի թանկանալու է այ ժողովրդի իրավիճակը։ Եվ այս սրան նման տականքներին խոսեցնում են նրա համար, որպեսզի ժողովրդը հանգիստ ընդունի նաև այն փաստը, որ թալանչիները պետք է լինեն արդեն այս երկրի տերը։ Սա է ամբողջը, որ նման տականքներին ներկայացնում են։ Այժմ, եթե մարտի 1-ի հարցն եք ուզում, ապա մարտի 1-ի հարցում պետք է առաջինը քննվի Նիկոլ Փաշինյանը, քանի որ Արզումանյանի հետ հեռախոսազրույցում մարտի 1-ի կատարվեց այսպիսի բան. Արզումանյանը ասեց, ովքեր կան այդտեղ, Նիկոլը ասեց, ովքեր, դե թող այդ կարծեմ խրտվիլակները կամ հավայիները թող մնան, Նիկոլ ջան, մեր տղա դու արի, այսինքն Լևոն Տեր-Պետրոսյանի պատրաստված վերջին մոհիկան, դու արի, դու մեր տղան ես, դու դեռ շատ անելիքներ ունես։ Եվ Արզումանյանի կինն է նույնպես շհուտ, 1988 թվականի տվյալներում Հայաստանում կար 90,000 ջհուտ, չհաշված Արցախի 1/3-ը, որոնք ջհուտներ էին։ Ինչ են նրանք հեռացան, հենց նրանք են երկիրը կառավարում։ Եվ այսքանը իմացեք, միայն հին ազգերը, որոնք նախանչում են, եւ այստեղ եւ ջհուտները, եւ թուրքերը, եւ ռուսները, եւ ադրբեջանցիք, նրանք միշտ նախանձում են հայ ժողովրդի նկատմամբ, քանի որ հայը հին ազգ է, իսկ նրանք դեռ ցեղ են։ Եվ ջհուդները Տիգրան Մեծի բերելուց հետո ոչ մի անգամ բարի աչքով հայերին չեն նայել։ Դրա համար այսօր էլ նրանք կործանում են մեր երկիրը և դրել են վերջին իրենց տականքին, որպեսի իրենց կատարած ամեն ինչ լեգիտիմացնի։ Բուժարան է բացել այս տղան, թե նարկոբիզնեսի գլուխ գործոցն է Հայաստանի։ Սա էլ գիտի Նիկոլ Փաշինյանը, ինչի՞ չի այս երիտասարդը կալանվում։ Եվ ամփոփենք այս ամենը, որպեսզի հասկանալի լինի։ Ապրիլի 23-ին Օսիպյանենք փախցրեցին Նիկոլ Փաշինյանին, և մի քանի հոգու Նիկոլին տարան Սերժի հետ վերջնականապես հաշիվները պարզելու, թե ինչպես է կատարվելու այս ցիրկը։ Ժողովուրդը ծվրվում էր և նրա կինը շատ հանգիստ, նույնիսկ ուրախ էր, հանգիստ եղեք ժողովուրդ, հանգիստ եղեք, քանի որքան էլ կեղծիքը կատարեն, կեղծիքը անմիջապես երևում է։ Ապրիլի 23-ին 4 երեխաների տեր այս կինը գնում է Հանրապետության հրապարակ բազմահազարանոց միտինգի, ժողովրդին հանգստացնում, միևնույն ժամանակ նաև Զարուհի Փոստանջանին թույլ չի տալիս ելույթ ունենա, քանի որ նա արտահայտվել է, որ Նիկոլը դա դավաճան է։ Եվ ոչ ոք հարց չտվեց այ ընկերուհի, ամուսինը բերդում է, կարող է նրան այնտեղ ոչնչացնի, Նարիմանովյան բանտան քեզ այստեղ ջուլեն, ես ինչ ես 4 երեխաների թողել, եկել ընկել ես այստեղ սելֆիներ և լոպաս խոսում ես, եթե ամեն ինչ դեռ պարզ չէ։ Հենց այսքանը արդեն բավական էր ապրիլի 23-ին, որ մենք արդեն կազմեինք այն կարծիքը, որ Նիկոլը խաղալու է ավելի կեղտոտ խաղ իր ընտանյոք հանդերձ, քան բոլորը միասին վերցրած։ Եվ այսօր էլ հիմնադրամ է ստեղծում նորից հայերի գումարները ոչնչացվելու, սկսում է տարբեր բաներ խոսել, տղային բանակ են ուղարկում, որպեսի Հայաստանից արտաքսվածները, որոնց սովամահության էին մատնել Լևոնի նախապապերը, Լևոն Տեր-Պետրոսյան, Սերժ Նարիմանով, Նիկոլի պապերը, այսօր էլ նրան գան Հայաստան և թիրախ դառնան ադրբեջանցու և ասեն, մեր Նիկոլը վարչապետ է արդեն, ադրբեջանցու գյուրլեն մեզ այլևս չի դիպչի, Նիկոլը զենք չի գնում, Նիկոլը միայն սելֆիներով և ԱԱՑ-ի այդ նոր ֆիլմերով է զբաղված, նոր ֆիլմեր են արտադրում, որպեսի արտասամանի հայերին և արտասամանին ցույց տան, որ Հայաստանում ինչ-որ բան է կատարվում։
բայց իրականում ինչ է տեղի ունենում։ Նիկոլ Փաշինյանը լրտեսների ծառան լեգիտիմացնում է այս երեք տականքների կառավարությունը, ինչպես նաև նրանց թալանը։ Եթե իսկական հայերը հասկանում են, որ Նիկոլը սա ամենակեղտոտ ֆինիշային խաղն է խաղում, Նիկոլին ոչնչացնում են և Հայաստանում լինում է իրոք հայերի կառավարություն, որը ընդհանրապես հնարավորել չէ, քանի որ սրանց արմատները շատ խորն են, բայց օրինակի համար։ Եվ եթե Հայաստանի կառավարությունը Ամերիկայի կառավարությունից պահանջում է, որ Սաշիկին հանձնել Հայաստանի կառավարությանը և նրա ունեցվածքը այնտեղ բռնագրավել, Ամերիկայի կառավարությունը ասում է Հայաստանի նոր կառավարությանը. «Ձեր հին կառավարության գլուխ գործոցը Թավշյա հեղափոխության պաչիկ Նիկոլը արդեն դարձրել է Սաշիկ Սարգսյանին օրինական միլիոնատեր. Մենք իրավունք չունենք նրան մեր օրենքների համաձայն օրինական միլիոնատիրոջը բռնենք և ձեր երկիրը ուղարկենք»։ Նա արդեն օրինապաշտ քաղաքացի է դարձել, ինչպես նաև Նիկոլի տերերը։ Ահա ձեզ համար պատրաստված այս 2-3 ամսվա ցիրկը, որը խաղում է Նիկոլ Փաշինյանը, և հայ ժողովրդի առողջ մասսաները պետք է սա հասկանան, որ սա ավելի կեղտոտ խաղ է և ավելի ազգակործան խաղ, քան խաղացել են նրա տերերը։ Նիկոլի ճիշտ քայլը, այն որ ասում է քայլ արա, ճիշտ քայլը կլինի, որ ինքը իրեն գլխից գյուլի, կամ հանդես գա հրաժարվի և ասի, որ սա խաղ է, քանի որ սա ավելի լկտի խաղ է, քան Լևոնի, Ռոբերտի, Սաշիկի և այդ բանդայի բոլորի խաղացածը միասին վերցրած։